Բարև ձեզ, ես չգիտեմ, այդտեղ դուք ձեր ինչ տենդենսներով եք, որովհետև ես արդեն տեսնում եմ մեր ընդդիմադիր դաշտի ընկերներից ստատուսներ, մոդայա, որ դուք ասում եք լավ եք, 600,000 հոգի չգիտեմ ինչ անողներ, լավ եք դուք, հասկացանք, սաղին ուզում եք ժեխանեք եւ այլ եւ այլն։ Ես ուզում եմ հարցնեմ, դուք լավ եք, ընդդիմության առաջնորդները, դուք լավ եք, ոչ մի երկրում չի վերկենում համապատրաստի ժողովուրդը ոչ մի բան չի անում։ Ձեր կազմակերպվածությունը ձեզ դուր գալիս է կամ ավելի ճիշտ անկազմակերպվածությունը։ Ուզում եք ասեք, որ դուք չեք սպասում, որ նման բան լինելու է, դուք տեղյակ չեք։ Դուք տեղյակ չեք, որ աղքի ղեկավարը դավաճանը գործում է թուրքական շահերից ելնելով։ Դուք տեղյակ չեք, որ Փաշինյանը գործակալը աշխատում է թուրքական շահերից ելնելով։ Դուք տեղյակ չեք, որ արտգործնախարարը դավաճանը գործում է թուրքական շահերից ելնելով։ Մենք ենք մեղավոր, մեր վրա պետքա մուննատ գաք, որ անընդհատ լայվ ենք մտնում ու ստատուս են գրում ու ձեզ հիշացնում ենք ու լավ ենք անում։ Այդ մեր գործիքն է։ Դուք որտեղ եք, դուք ինչի լայվ չեք մտնում ու բացատրում, որտեղ եք դուք գտնվում, երբ որ աղքարտուղարը նման հայտարարություն արեց։ Որտեղ է եկել այդ համաձայնվածությունը։ Ի տարբերություն ձեր սպասումների, որ մարդիկ պետքա ինքնաբուխ դուրս գան, որտեղ ինքնաբուխ ոչ մի բան չի կատարվում, Ադրբեջանը ինքնաբուխ չի սկսելու, կեսգիշերից հետո պոստեր, մաքսակետեր դնել, գորիս կապան ճանապարհին, կապան էլ կտրել Երևանից ու Հայաստանից առհասարակ։ Ու դա է սիրիական սցենարը։ Մարդիկը ասում են հետո, եթե այսինչ բանը չեղավ, հետո Սիրիա է լինելու, դա է Սիրիան։ Դա սիրիական սցենարը։ Սկզբում գալիս է իբրև թե մաքսակետ դնելով, իբրև թե ճանապարհ դնելով, նույնիսկ ինչ որ ժեխի հետ էլ առևտուր կարող է լինի, բայց դրան զուգահեռ կատարում է ռազմական ինժեներատեխնիկական աշխատանքներ ու դիրքավորվում է ու լցում է բանակով։ Լցոնում է բանակով, լցոնում է թուրք-ադրբեջանական բանակով, պակիստանյան բանակով, իսրայելյան բանակից վերցված խորհրդականներով, որ հետո ում թիրախավորի։ Իրանին թիրախավորելու է Հայաստանին, ոչ, թուրքը Հայաստանին չի թիրախավորելու։ Դուք ինչ իրավունք ունեք հիմա վեր ընկածել եք այնտեղ, որտեղ վեր եք ընկած ընդդիմության ղեկավարներ։ Դուք ինչու հենց հիմա կոչ չեք անում ու դուրս չեք անում մարդկանց։ Առանց ճառերի ու գնում շրջափակում այնտեղ, որտեղ վեր ընկած է ջահաննամի գյորը կամ էլ էս մի ջահաննամի գյորը, էս մի աղքի անասունը։ Ու հերիքը ձեր կատարածուներին, ձեր մանկլավիկներին, ձեր Facebook-ում գտնվող ձեր չգիտեմ ինչերին կամակատարներին, որ ձեր ընտրությունների գնալուց հետո ու կորցնելուց հետո անգամ, այդ խայտարակ ազգային ժողովի նիստերից հետո անգամ գրում են ինչ-որ կասկադ գնացի, սենց բան եղավ, ինչ-որ սենց ստատուսներ են գրում։ Իբր էլ ակտուալ չեն, էլի մեր բարձրացած խնդիրները այն մարդկանց, ովքեր այսենց 3-4 տարի էփվելով, այսենց օրակարգը տալիս են նորմալ, ձեզ աջակցում են ամեն ձև, մենք էլ ակտուալ չենք։ Իրանք ձեզ են պաշտպանում մեզանից, Facebook-ի տիրույթում, սոցցանցերի տիրույթում։ Ու ձեզ փշի են անում, այո, իսկապես, ձեզնից ոչինչ կախված չէ, դուք ոչինչ չեք կարող անել, որովհետև բոլոր հայերը ժեխ են, ամբողջ երկիրը լցված է ժեխերով։ Ես դուք չգիտեք, որ սենց բան է լինելու, ինչ հետաքրքիր է, ես սենց բան եմ հիմա կարդում, իվարկյան, 10 կամպյուտեր ենք վերցրել։ Ու չենք կարում, ոչ մեկս մեր գործերով զբաղվենք, չենք կարում։ Ընդդիմադիրները մի հատ լսեք, ընդդիմադիրները խորհրդարան են հրավիրում Նիկոլ Փաշինյանին, ԱԱԾ տնօրենին, արտգործ նախարարին, հոդվածը։ Այս կտերն է։ Հա? Այսինքն, հոկտեմբերի 28-29-ին լուր է դուրս գալիս, որ կապիտուլյանտը պատրաստվում է 2 փաստաթուղթ ստորագրել ու արդեն կարևոր չի ով է արտահոսք անում։ Դա նշանակում է ստորագրեց թե չստորագրեց նոյեմբերի 9-ի անցյալ տարվա հայտարարությունից բխում է, որ ստորագրի թե չստորագրի, նա բանավոր պայմանավորվածություններով էլ է ամեն ինչ տալիս, բոլորի հետ սիրախաղի մեջ է մտնում միայն ինքը մնա իշխանության։ Հետո մենք աղմուկ ենք բարձրացնում, որ ինչու եք առհասարակ սպասում, ինչ կապ ունի, նոյեմբերի 9-ին անեք, 10-ին անեք, թե 8-ին անեք, թե 2-ին անեք, թե 3-ին անեք, թե 4-ին անեք, կամ թե այս կեսգիշերին անեք։ Ողջ ընդդիմադիր դաշտը, ողջը չէ, կան հատուկ մարդիկ անուններ չտանք չնեղանանք, կուսակցություններ եւ անձիկ գալիս հարցակվում են իմ վրա, ինձ ասում են դուք մոլորեցնում եք, դուք ինչ գիտեք մենք մինչեւ ամսի 9-10-ը ոչինչ չենք անելու։
Ներողություն խնդրեք, որ դուք մոլորեցնում եք, իրենք 9-ին 10-ին պաշտոնապես քաղաքապետանից դիմել են ցույց անելու, ես պետք է ներողություն խնդրեմ, որտեղ կեղտն եմ ասում, որ կեղտոտ է ու հոտ է գալիս։ Կիսվեք լայվս, որովհետև ծանուցումներ չեն ստանում, այդպիսի պատրանք են ուզում ստեղծել, որ Հայաստանում միայն ժեխ է ապրում, հայազգը մենակ ժեխը, հայազգը մեծ սիրով, ուրախությամբ եւ հաճույքով տրամադրված է իր մայր հայրենիքը, իր հողը, իր սյունիքը, իր չգիտեմ քանի սերունդների արյամբ լվացված սյունիքը, այսպես պրոստը զապրոստը տալ թուրքին, որ անգլիացի տադը cash generate անի, իրան cash-ը պետք է նավթի գազից, իրան պետք է Ռուսաստան տշել տարածաշրջանում։ Խնդրում եմ կիսվեք մաքսիմալ, ուղարկեք, ես երբեք նման բաներ չեմ խնդրում, ես ոչ ռեյտինգի խնդիր ունեմ, ոչ մի բանի խնդիր չունեմ, որովհետև ես ոչ մի քաղաքական կարիերա չեմ ուզում դրանց տիրուշ մայրիկը։ Ու դուք փաստացի հոկտեմբերի 29-ից մինչև նոյեմբերի այսօրվա 10-ը դուք ոչինչ չարեցիք, դուք մարդկանց բերեցիք, մարդիկ հույսով եկան, դուք աննասուն ճառերով խոսացիք, աննասուն անիմաստ ճառերով լցրեցիք գլուխները, ուղարկեցիք տուն, 2 ժամանոց ցույց, անիմաստ։ Ու ասացիք, որ իրանք պետք է մատյաններում գրանցվեն, որպես դիմադրողական շարժման չգիտեմ ինչեր։ Լուրջ եք ասում։ Ես դեռ նոր եմ ծրծամ տվել, թե որ կարեմ։ Շունն ու կատվի հեքիաթը կարդամ, լսեք, մոռացել եք։ Ոչինչ չարեցիք։ Հիմա այս լուրը լսեք ու ամսաթիվ էս իրանց ասած յուվելիրն են աշխատում։ Հրապարակ թերթը էլուրուշ ով, եթե ոչ հրապարակ թերթը, խոշոր եղջերավորների, մանրկճղակավոր զոքանչների արտադրամասը, օդում պատտվող հետաքրքիր ճանճածրտոց լուրերի եւ նորությունների։ Ընդդիմադիր Հայաստան եւ պատիվ ունեմ խմբակցությունները նոյեմբերի 16-ին Դե Ժորժ ջան, դուք հանգիստ նստեք, եւս մեկ շաբաթ։ Ու սենց անցյալ տարվա նոյեմբերի 9-ից մինչև հիմա հաշված օրեր են մնացել, օրեր, շաբաթներ, ամիսներ, օրեր, շաբաթներ, ամիսներ, հիմա ասում է ամսի 16-ին, ասում ես, վաու, մի հատ սենց սիրտս բռնում, ես ինչ են անելու, ես մեր հերոս ընդդիմադիրները, ես ինչ են անում նոյեմբերի 16-ին, հրատապ, նիստ, հրավիրելու, նախաձեռնությամբ են անդեզ եկել, վաու, ինչպիսի սխրանք, արտահերտ նիստ, այսօր չեմ, ինչ քար սիրտ եմ չեմ կարողանում լացեմ, դաժե կլինեքսի թաշկինակ սենց կողքս չեմ դրել, որ լացեմ ձեր համար։ Հողեմ ձեր գլուխները, այդ ձեր կոնֆորմիստական ստատուսները չեք ամաչում, չասեմ դաշինքների անունները, չեք ամաչում ու տեն ստատուսներ եք գրում, չեք ամաչում ձեր կուսակցությունների ու ձեր ղեկավարների անձը ու ձեր կուսակցությունները վեր եք դասում հայրենիքի, դուք էտում ներվերի հետ եք խաղում, արա։ Էդում եք մուննատ գալիս, սկսվեց, մարդիկ էլի Facebook-ում գրում են, մի գրեք, փոխարենը երբ որ ձեզ ցույցի են կանչում եկեք, մարդիկ գալիս են ցույցի, խես տուն ուղարկում, հենց հիմա ցույց հայտարարեք, որ ոչ մեկի տուն չեք ուղարկելու, գնում եք իջնեք փողոց ու ոչ միտեղ չեք գնալու, տեսեք քանի հոգի է գալու, հենց հիմա Սյունիքը ոտքի կանգնացրեք, որ ոչ մի թուրքական մաքսակետ ընդեղ չի դրվելու, դուք այդ կոչը անում եք, են ետիմը թուրքը չի անելու, թուրքը ծախում է, Դու ասում ես ամսի 16-ին Թուրքի հետ բան ես արել, քյալ ես տալու։ Ընենց մի հատ բազար ես կազմակերպել, այդ բազարից ողջ հայոց պատմության մեջ սիգնոմի չի եղել։ Նոյեմբերի 16-ին հրատապ նիստ հրավիրելու նախաձեռնությամբ են հանդես եկել, լսեք մի հատ վերնագիր լսեք, որպեսի հուզվեք, թաշկինակները պատրաստեք, հեսա մարտը 15 վեդրո լացելու եք։ Sorry, 16-ի նշան նոյեմբերի 16-ի կտրուկ հրատապության ռազմագերիների, պատանդների, անհայտ կորածների եւ պահվող այլանդզանց ճակատագրերի պարզման եւ հայրենիք վերադարձնելու խնդիրները հասարակական հետաքրքրություն ներկայացնող թեմայով։ Կրկնում եմ, թուրքը մաքսատունա կառուցում Գորիս-Կապան ճանապարհին, այսօր Սև լճի հարևանությամբ մեծ ինցիդենտ է եղել, որի լարվածությունը դեռևս անկում չի ապրում եւ կարող են ինչ որ կուլմինացիաներ այնտեղ լինել, այն բանի մեջ ենք ամբողջ ազգով, okay? Ընդդիմությունը, որը ամեն կերպ իմ պես-ների վրա մունաթ է գալիս, ասում է, ես ռադիկալ եմ, ատի շաթափ, դու չխոսես, դու вообще ով ես, դու вообще չկաս, ու մենք ցույցերի դու կապ չունես, մենք սաղս ինքնաբուխ մենք ենք սենց դարձել, մենք եկել ենք այդեն ժողովուրդը մեզ մանդատ է տվել, ասում ես, հա, ես եմ այդ ժողովրդին բերել, որ քեզ մանդատ, ասում եմ, դու ով ես, մի երկու լայվ ես արել էլի, դες երկու լայվերից մեկն է, այդ որտես թեթև, ռադիկալն է վմայի, հələ մի հատ էս լսեք, պատգամավորները
Համապատասխան թվով ստորագրություն են ներկայացրել ԱԺ ղեկավարությանը, քաղաքակիրթ, սահմանադրաբար, առավել քան վստահ եմ, եւ պահանջում են, որ հերթական նիստերի երեքշաբթի օրվա երկրորդ հիմնական նիստում կազմակերպվի հրատապ քննարկումը։ Մեր հայրենիքի վրա էլ հողը թեթև լինի, չմոռանանք, քարը նախապես պատվիրենք, որովհետև հետո սահմանացածը չի ելնելու, որ այդ քարը դնի։ Թուրքերին կխնդրեք, տենց միասին այդ խաղաղասիրական համաձայնագրերից մեկով, ասեք ախպեր ջան, եմ վերջին լապատ կա բանել, որ մեր վրա շուռ կտակ այդ հողը, մի հատ նեղություն քաշեք, ձեր խաթր համար խաչքար չեն կարել, զգում ենք խաչերի վրա դուք այդպես թուլություն ունեք, բան այնտեղ Շուշիում խաչավոր պղծում եք եւ այլն, առանց խաչքարի բան, պրոստը տենց հայերեն տարեր են գրել, կարեք հետո գրեք, որ հայերեն չէր, էդի կարակ գրեք, ասեք արամեերեն է, եբրայերեն է, հին աղվաներեն է, բան, պրոստը այդ քարը նեղություն քաշեք, դրեք մեր գերեզմանի վրա։ Ի նշան մեր լավ օրթախ հարաբերությունների ձեր հետ։ Այսօրվա Ադրբեջանի նախարարի հետ այսպես քիփ կանգնած, պաշտպանության նախարարի հետ քիփ կանգնած, ՀՀ պաշտպանության նախարարը վկա, այն որ դավաճանը ապրիլյանի համար, որ պագոնա զրկվել էր, հետո կոկոլիկը պագոնները այսպես թքեց իր իջևանցի արտակնոցի բերանի համով եւ հոտով, այսպես կպցրեց այդ, այսպես փոշին վրից թափ տվեց, բերեց սարքեց, բունտ բարձրացած գենշտաբի օնիկի եւ չգիտեմ ինչ Դավիթ Տոնոյանի փոխարեն բերեց սարքեց բան Պաշտպանության նախարար, առաջ մեր պաշտպանության նախարարները, ԱՊՀ պաշտպանության նախարարների բաների ժամանակ Ալեն Ղուլյանն է շատ լավ պոստ դրել մեր արցախցի ընկերը, բացեք նայեք, միշտ հերո են կանգնել, այնտեղ այբենական կարգով դրվում են դրոշները, ներքևում կանգնում են պաշտպանության նախարարները եւ հայկական եւ ադրբեջանական պաշտպանության նախարարները միշտ մնացյալի հետ համեմատած ավելի մեծ դիստանցիա են ունեցել մեկը մյուսից։ Այսօր սրանց բանը, այդպես քփացած էին այսօրվա նկարներում։ Այսինքն իրանք ախպերներով համաձայնված են, ընդդիմությունը ձևատալից, որ չգիտեր։ Ազգային ժողովում նստած լինելով հանդերձ ձևատալից, որ չգիտեր։ Պահանջում են, որ հերթական նիստերի երեքշաբթի օրվա երկրորդ հիմնական նիստում կազմակերպվի հրատապ քննարկումը։ Հրատապ նշանակում է հենց հիմա, հենց այսօր։ Բայց չէ, նոյեմբերի 16 խորհրդարանն են հրավիրում Նիկոլ Փաշինյանին, ԱԱՑ տնօրենին, արտգործ նախարարին։ Ասենք թե եկան կամ էլ չեկան, հետո նկատենք, որ տևական ժամանակ է, այսը հրապարակի տված կտերն է, էլի, տևական ժամանակ է, ինչ ընդդիմադիրները նման ձևաչափով փակ քննարկումներ են հրավիրում, սակայն իշխանությունն այդ քննարկումներին է գործուղում երկրորդ էշելոնի պաշտոնյաների, որոնք չեն կարողանում բավարարել պատգամավորների հետաքրքրությունները, քանի որ լավ տեղեկացված չեն իրերի վիճակից։ Լուրջ։ Իրանք տեղեկացված չեն, երկրորդ էշելոնը, թե ընդդիմությունը տեղեկացված չի, որ այնտեղ վերանգած։ Դուք ինչ գործ ունեք ազգային ժողովում նստել եք Նիկոլ Դավաճանի հետ, առանց Նիկոլ Հայաստանի հետ։ Ինչ գործ ունեք այնտեղ։ Մի դրեք վայր մանդատները, դուք պետքա բունտ անեք ու չմտնեք ազգային ժողովի, ապազգային թիմի կողքը նստելու։ Դուք ասում եք, դուք ռադիկալ ընդդիմություն եք, ես գիտեմ ռադիկալ ընդդիմություն, ես գիտեմ Հզբոլլան Լիբանանից։ Ես գիտեմ ռադիկալ կուսակցությունները Իրաքում, որ վարկենական նման բաների դեպքում վարկենական առաջնորդները դուրս են գալիս, ընդ որում հոգևորականներ, ռազմական գեներալներ, քաղաքական գործիչներ հավասարապես ամեն մեկ իր համայնքին դիմելով։ Ասում են պատրաստվածության ինչպիսի աստիճանի պետք է բերվեն, ինչպիսի գործողությունների պետք է պատրաստվեն։ Եթե ցույց է, այդ ցույցից ճանապարհակարգ պետք է ունենա, ուր են գնալու, ինչ են անելու, ինչպիսի հավատամքով են գնալու, ով է իրենց դավաճանում, բանակը ում կողքին է կանգնած, բոլորը միասին։ Ես գիտեմ, որ այդ է ռադիկալ ընդդիմությունը, ընդդիմությունը, որ ասում է ես ռադիկալ եմ, դա է դասագրքային ռադիկալ ընդդիմությունը։ Բրեսեմ ուննած չգաք ձեր լակատը ռակաշ լոշտակ աշկականջ, չգիտեմ, քիթ կոկորտ մոկորտներին։ Իմեջ մի ուղարկեք, որպեսի հետո լայվերս իրար հետ կիսվելով կամ իրար մեսենջերներով լիճկաներով իրար հետ շփվելով ասեք, յախ տաննան էլի կպավ մեր խմբակցությանը, մեր դաշինքին, ինքը մեզնից վաբշի ինչ ա ուզում ու չգիտեմ, ձեզից գրողուսև ջանտամ չեմ ուզում ռատներդ քաշեք ու ձեզ քաղաքական դաշտի վերին արտիցորեն տեղ չդնեք, որտեղ մենք հայրենիք ենք կորցնում ձեր քաղաքենիության պատճառով։
Դուք ձեր առաջնորդներին ասեք, թող մեզ նորմալ մարդավարի հենց հիմա լայվ մտնեն ու բացատրեն, այս ինչ է նշանակում այս հայտարարությունը։ Ոչ թե ձևի համար վաղը, քանի որ մենք այսօր լայվ ենք անելու ու խոսալու ենք եւ այլն, դուք երևի տենց մի հատ նիստ կկազմակերպեք, ոնց որ Հայաստանի փրկության շարժման ժամանակ էիք անում, կնստեք իբր թե կխոսակ, հետո էլ մի հատ հայտարարություն կանեք եւ այլն։ Ես այսօր մի հատ post եմ տեսել, անցյալ տարի այսօրն եմ դրել, որտեղ ընդդիմադիր ուժերը բոլոր ոտքի կանգնած, այնտեղ Արթուր Վանեցյանն է, այնտեղ Դաշնակցությունն է, մյուսները հանդիպում են անցկացնում գենշտաբի հետ եւ այդպես նկարն է դրած, այս կողմից այդ ընդդիմադիր քաղաքական գործիչները, այս կողմից Օնիկ Գասպարյանը ու մնացածը ու ասում են, որ իրանք այդպես քննարկում են անցկացնում, շուտով հասարակությանն ընդդիմելու իրենց հայտարարությամբ։ Այդ անցյալ տարվա նոյեմբերի 10-ին այդ հրատապ վիճակում ժողովուրդը ընդեղ էր ու վտոգ է ժողովուրդը որ դուրս էր եկել ոչ մի ընդդիմադիր առաջնորդ չկար ոչ մեկ չեկավ ոչ մի բան չարեց ու այսօր նույն իրավիճակն է կրկնվում ու դուք ստիպում եք որ մենք ընդունենք նույն լակած լապած ստերը ոնց որ կոկոլներ մեզ հրամցնում որ կամ դուք կուրսի չեք կամ կուրսի եք ու դուք գիտեք ինչ եք անում ու մենք պետքա ձեններս կտրենք ու սպասենք զիր գինիալնի պլանը մինչև իրականանա ու вообще մենք ով ենք ու вообще սոցցանցերով չի այդ հարցը լուծվում ու դուք ավելի լավ եք հասկանում ու հաջորդիվ դուք մեզ կասեք ինչ անենք ու միշտ դուք նախապես այ որ այս ցասումը բարձրանում է մարդիկ բարկացած են մարդիկ սենց զարմանում են սաղ Facebook-ը իրար գրում է լիճկաներում լինի էջերում լինի այսօր ինչի ոչ մի բան չի արվում ինչի ոչ մի ցույց չի արվում այս կողմ են կողմ ընդդիմադիրները գալիս են այդ բանը լակատորները ու սկսում են ասել դե կլինի իրանք ինչ որ բան են նախագծում ինչ որ չգիտեմ ինչ են անում էսյանեյան փոխարենը իրանք ինչ որ մի պահի հանում են հավայի ինչ որ մի հատ ցույց կամ ինչ որ մի անկապ հայտարարություն որի մեջ կա արդեն հաջորդ этаպի համար կա հուշում իրանք միշտ ասում են իրանք չեն ասում ամսի 9-ին դուրս են գալիս վճռական պայքարի վсё ու չենք տուն գնում իրանք ասում են 9-ից 10 կամ գալիս են 8-ին ասում են մենք այսօր դնում ենք մեր ընդդիմադիր պայքարի հիմնակարը բա Հայաստանի փրկության շարժումը ինչ էր թե Հայաստանի փրկության շարժումը այնքան բռնաբարվեց մի հատ էլ երեխա է ծնվել անը դրվել է դիմադրություն Էսի պուճուր փրկության շարժումն է Հայաստանը փոքրացել հիմա փոքր բան ենք ուզում փրկենք ու այդ շարժումը սկսվում է նրանով, որ սկզբում մի հատ sense օֆիցիալ բացման արարողություն է լինում, կարծես օլիմպիական խաղերին եք պատրաստվում, մնում է դափնի պսակները իրար բաժանեք, այտենց կանգնած եք բեմի վրա ու սիրուն չէր դա։ Ու ամեն մարդ այնտեղ որ եղել է նույն բանն ասում։ Մատյանով բռնած մի հատ կոնֆերանսը ձվից նոր դուրս եկած անկապ կենթան ինչ որ բաներ է խոսում, ինչ որ ճառեր է խոսում, ինչ որ մեկը բենզինի գնից է խոսում, կարտոլի գնից է խոսում։ Երկու ժամ մարդկանց կանգնացնում եք այնտեղ գոռում են Նիկոլ Դավաճան իրան չեք միանում, որովհետև դուք դիմել եք որ ինչ լինի, ասում եք օրեր, ամիսներ, շաբաթներ, следующая станция նոյեմբերի 16 Շեշտելով որ դուք եք ռադիկալ ընդդիմությունը, իսկ մենք մնացածը սաղս տուպոյ մեռնում ենք, բան չենք հասկանում, ու вообще մենք ով ենք այդ աղջիկները տես տակտեղից որ խոսում է Գրողոսով Ջանդամ Որտեղ է ռադիկալ ընդդիմության կոչը, հենց հիմա իր ղեկավարներով, վեր կենա բացատրի սա ինչ է նշանակում, այս հայտարարությունը գիտեիք իրա մասին, թե չգիտեիք, ու ինչի եք դուք հիմա ոչ կապի մեջ մեր հետ, որտեղ եք դուք հիմա, ինչ եք անում, Դուք հիմա որտեղ եք, ուր է ձեր ռադիկալիզմը ինչով է արտահայտվում նման կուլմինացիոն պահին։ Թուրքը կապան գորիս ճանապարհի վրա դնում է մաքսակետ։ Դուք տեղյակ եք կամ տեղյակ չեք։ Եթե տեղյակ եք կամ տեղյակ չեք, դուք կողմ եք թե դեմ եք։ Եթե կողմ եք, зачем суетиться, ասեք որ ձեզ սաղի դզում է, մենք իմանանք ում հետևից են գնում, ինչ ենք անում։ Եթե դեմ եք Ինչ է նշանակում նոյեմբերի 16-ին ասել եք կոկոլն ու այն մի եթիմը գանդ է կանգնեն, որ ինչ խոսան։ Ես կարամ ձեզ նախապես իրանց ճառերը ասեմ։ Կարեք չհոգնեք մինչև այդ օրը սպասեք։ Հրապարակն էլ երկրորդ պարզաբանական նոր պարբերություն դնի։ Նկատենք, որ տևական ժամանակ է ինչ ընդդիմադիրները նման ձևաչափով փակ քննարկումներ են հրավիրում, սակայն իշխանությունը քննարկումներին գործուղում է երկրորդ էշելոն։ Բա հիմա ինչ անել, մա կարող է թքածունել вообще չգա։ Նայում հրահրում է։
Միատ մեզ կբացատրեք ընդդիմություն ջան, վտոք է, դուք սև եք, թե սպիտակ եք, հասկանանք ինչ եք ուզում։ Դուք ինչ եք ուզում։ Այս ձեր ստատուսները, որ գրում եք ժողովուրդն է մեղավոր, որովհետև գնաց ձայնը տվեց չգիտեմ ինչին, մեղավոր այն քաղաքական ուժը, որ հենց նոր պատերազմ տեսած ժողովրդին, որ հələ հորած փորեր կան, փոսեր կան, որտեղ դեռևս զինվորի նահատակի աճյունը հողին չի հանձնվել, մարդկանց հանում եք այդ վիճակում կորոնայի մահերն էլ վրան են, որ առավոտից իրիկունում հետ խոսում եմ Երևանում, ասում եմ կամ թաղում եմ գնում, կամ թաղումից եմ գալիս։ Թաղումից թաղում գնացող ժողովրդին ընտրության տանող քաղաքական ուժը, вообще պոլիտիկայից բան հասկանում, հա։ Դուք ինչ եք ծանր տանում, որ ես անընդհատ շեշտում եմ, որ չի կարելի գնալ ընտրությունների, չէր կարելի գնալ ընտրությունների։ Ինչ եք ծանր տանում։ Ես դա տալիս եմ որպես պոլիտտեխնոլոգ եմ ես տալիս այդ գնահատականը։ Ինձ ձեր մնացած զրտու զիբիլ ֆինտու ֆլուշկա ով ինչա սիրում, ինչով սիրում, աղովա սիրում, բիբարովա սիրում, չգիտեմ ինչ, ինձ вообще հետաքրքիր չի։ Ինձ այդ բաները հետաքրքիր, ես այդ մասնագիտությունը չի ունենալու։ Դուք ինչի հենց հիմա ոչ մի հայտարարություն չեք անում։ Դուք անակնկալի չեք եկել, այդ ոնց է մենք անակնկալի ենք եկել, դուք անակնկալի չեք եկել։ Անակնկալի եկած մարդու ռեակցիան ուրիշ անակնկալի չեկած մարդու ռեակցիայից, չէ՞։ Դուք սա սպասում եք։ Եթե սպասում եք, կրկնում եմ, համաձայն եք, թե համաձայն չեք, որ Ադրբեջանը մաքսակետ է բացում Գորիս Կապան ճանապարհին։ Եթե համաձայն չեք, ձեր քայլերը Կամ որ ինձ նոյեմբերի 16-ի կական ես ցույց տալի, որ ինչ անեմ նոյեմբերի 16-ին, հոկտեմբերի 28-ին էլ նոյեմբերի 8-ի 9-ի կական ցույց տվեցիր, ինչ եղավ դրանից։ Ու մենք չպետք է խոսանք։ Почему вы критикуете оппозицию? Բա ինչ անեմ, մենք ենք ձեզ ձեն տվել, քեզ եմ ձեն տվել, քեզնից եմ պահանջում, ումից պահանջեմ։ Եթիմին ընտրածները, եթիմին հավատում են, որ հեսա Թուրքի հետ առևտուր են անելու։ Ես քեզ ընտրել եմ, որ դու կասեցնես, որ այդ խեղճ մարդկանց տանելու է թուրքը սպանի։ Ես քեզ Սիրիա տեսած, բացատրածս, դասկանալն դու էլ ինձնից խերով բարով կոպի արած, այդ կոպի անելով քանի հատ թազա հերոսներ ծնած, այտենց ուժ եք ձեր ԶԼՄ-ներում։ Որ մեկիդ այդ խոսան կռուտոյ մեռնում եք, սաղից այտենց քացով կխփեք չաներից կջարդեք այդ ովքեր են, որ խոսում են օպոզիցիայի դեմ, լիդերների դեմ, չգիտեմ ինչերի դեմ։ Շուշիի օրը այդ եթիմները ընդեղ քաղաքացի են սպանել։ Թուրքը ու մեկ էլ Իսրայելը իրար նման են այն բաներով, որ իրանք երբ որ մի բան տոնում են, իսրայելցիք պաղեստինցի են սպանում, թուրքներ գյավուր է սպանում։ Ինքը ոչ մի խաղաղություն չի բերում։ Ու իր հետ դու պետք է իր լեզվով խոսաս։ Ես որպես մասնագետ եմ 3 տարի այսպես մազոլեղած բացատրում եմ։ Որ այդ ձեր ինքը գիտի ինչ անում, իրանք գիտեն ինչ են անում, իրանք ուրիշ ձև են անում, իրանք ուրիշ չգիտեմ ինչ է, չի աշխատում մերձավոր արևելքի վրա, իսկ սա մերձավոր արևելյան բոյնյա է, մերձավոր արևելյան բլադբասա, այս են ձեր իմացած բաները չի, այս ոչ Սովետի Աֆղանստանն է, այս ոչ առաջին Արցախյանն է, այս մի հատ ավելի կաշմար, ավելի անասուն երևույթ է, որը տեղի ունենում մեզնից 1-1.5 ժամ ինքնաթիռ են կողմ Սիրիայի տարածքում, հենց հիմա ու Իրաքում։ Հենց հիմա այնտեղ բանտեր կան, որտեղ տուպը քրիստոնյա եզդի, քուրդ, ալևի կանանց ու երեխեքին ինչ ասես չի անում թուրքը, տոշնի նույն ձև ոնց որ 15-րդ դարում, ոչինչ չի փոխվել։ Ու այդ նույնը անելու է Հայաստանում, ընդդիմություն ջան, ես ոչ թե ես ասում եմ, որ քեզ կրիտիկա արածլնեմ, ես ես ասում եմ, որ դու իմանաս, որ թուրքը էս է ու իր հետ սենց է պետք խոսալ։ То есть ինքը բերում է մաքսակետը դնում է քո հողում, դու տուպը պետք է բռնես գնաս մաքսակետ դնես իր հողում, թուրքը տենց է հասկանում։ Թուրքը չի հասկանում, որ դուք ունեք ձեր ջատագովները, որոնք միայն ձեզ են շատ պաշտում, եւ որ ձեր դեմ է խոսում նրանց արևը թաղվի, իրանք սաղմիշիկի ագենտ են, իրանք չգիտեմ ինչ են գրողու սև ջանդամ են։ Արա ես դրա հետ կապ չունեմ, ես ոչ մի կապ դրանց հետ չունեմ, ես տուպը չիստը էներգատարների անվտանգության գյուղաքաղաքական վերլուծաբան եմ։ Սենց Աստված բերը դրել է դեմները, ասում է, այս մարդը սենց բան բացատրում է։ Այդ ձեր բզիկները ինձ հետաքրքիր չի։ Դուք տեսել եք 3 տարի, որ ձեր բզիկների հետ որևէ առնչություն չունեմ, ինձ вообще հետաքրքիր չի։
Դուք կարաք այսօր Հայաստանում բնակվող ժողովրդին տուփը փրկեք Թուրքի յաթաղանից։ Դուք կարաք այդ անեք, թե չեք կարա։ Էս է հարցը։ Ոչ թե դյաջան է, դյաջայից ավելի լավը ու ամենա չգիտեմ ինչը։ Ստեղ տուփը մեր վժվանյայի հարցն է դրած։ Երբ որ դուք գնացիք այդ չորտվի մատերի ընտրությունների, դուք թաղեցիք ժամանակավոր կառավարության կոնցեպտը, որը ամենաճիշտ բուժող դեղամիջոցն է նման շտապ օգնության բան պահանջող ժողովուրդների համար։ Էդի տենց է, էդի աքսիոմ է, կապ չունի դու ում ես սիրում, ում հետևից ես գնում, ինչ ես իր այդ հավատում, որովհետև այդ սխալ ընկալումից ստեղծվում են սխալ տեխնոլոգիաներ, տեղի են ունենում սխալ վիվդներ, սխալ վիվդներից դառնում է մի հատ քուճա մի հատ էս անասունությունը։ Մենք չենք կարա այս քաոսում ապրելով թուրքը դրանից չվերցնի իր համար մաքսիմալ շահը, ու այդ մաքսիմալ շահը նշանակում է սաղից բնաջնջում ինքը դա է ենթադրում, ուրիշ բան չի ենթադրում, ոչ առևտուր, ոչ մի բան։ Դուք ինչի այսօր չեք խոսում։ Բայց նախապես ձեր լակատռները արդեն մեսիջը գնում է, մեղադրեք նրանց, ովքեր ընտրություններին ձեն տվեցին, չգիտեմ ինչի, չնայած լավ էլ կեղծված ընտրություններ էին, մարդկանց մեծ մասը չի գնա լսել ընտրությունների, հա, մեղադրեք ընտրության չգնացածների։ Ասենք լիքը մարդ, որ ասում եմ, թաղումից թաղում է գնում, ինքը ձեր ընտրություններին գալու է, հա։ Եթե ինքը ոչ մեկի ոչ մի բանի չի հավատում, ինքը ապաթիայի մեջ է, որովհետև ինքը ընդունի թե չընդունի, ֆակտիչեսկի հետ պատերազմեն անմիջական շոկի մեջ է։ Դուք այդ բաները չեք ուզում ընդունեք։ Ուրեմն կթիրախավորեք այդ յետիմին ձեն տվածներին մեկ, երկրորդը կթիրախավորեք, որ ընտրության չեկան, երկրու, երրորդը թիրախավորեք նրանց, ովքեր կասեն ինչի գնացիք ընտրությունների։ Հիմի էսա գնացել ենք, հասկացա, օքեյ, հիմի էսա գնացիք, հասկացա։ Հիմա ինձ բացատրեք մանդատակիրներ ջան։ Այս նոյեմբերի 16-ի այս կական, որ ես ցույց ես տալիս, որ չի համապատասխանում, ասում եմ, թուրքը դրեց մաքսակետ, դու պետք է գնաս Թուրքի տարածքում դնես մաքսակետ։ Թուրքը քո զինվորի զինաթափեց, դու պետք է Թուրքի զինվորի զինաթափես։ Թուրքը քո գյուղացու անասունը գողացավ, դու պետք է գնաս գյուլես սատկացնես Թուրքի անասունին։ Թուրքը քո ջուրը կտրես, դու պետք է գնաս թունավորես Թուրքի ջուրը։ Այտենց է հասկանում, այնի մուսուլմանն է, շուռ տված ջիհադիստ ետիկ տուլայը։ Քոնիշ չի, քրիստոնյա չի, քաղաքակիրթ սահմանադրաբար չի, թուրքը հորը սարեբարը։ Հիմա որ տենում ես եկավ այս մաքսակետը դնես, այս նոյեմբերի 16-ի յետիմությունը, որ գրել եք ու սենց ռասպրաստրանյաց եք անում, որ ինչ անեմ, հացին քսեմ ում տամ, Սյունիքում, Գեղարքունիքում ապրողներին, Մեղրիում, Կապանում ապրողներին տամ, որ ինչ անեմ, որ ուտեմ, որ ինչ անեն, ասեմ վсё փրկվանք։ Ու էլ Հայաստանի փրկության շարժում չի, մենք դիմադրում ենք։ Հարցակման գնալու ենք, թե չէ։ Հարցակման գնում ենք, թե չէ։ Երբ են գնում, ոնց են գնում, կարեք լայվ մտնեք խոսակ։ Այս յետիմը լայվեր մտնելով երկրի մաման են բանից արս տարավ մցրես Թուրքի տակ։ Մի հատ մարդաբարի կարեք մեր հետ խոսակ, որտեղ եք դուք հիմա գտնվում, ինչով եք զբաղված։ Ինչի է ձեր միդինա լինիան այտենց երևում, դուք ինչ լինիայով եք աշխատում միանգամից սոցցանցերում, բայց դուք չկաք ու մարդկանց հետ չեք շփվում։ Ինչու դուք չեք գործում ընդդեմ Թուրքի։ Այլ էլի շուռ է գալիս, ասում եք ժողովուրդն է մեղավոր։ Ժողովուրդը չի մեղավոր, դու էլ քո մեղքի բաժինը ունես։ Դու չես հասկանում ժողովուրդը ինչ է ասում ու ինչ է ասում։ Ինքը եթե զգա, որ իր անվտանգությունը պաշտպանող ֆիզիկական առողջության մասին մտածող մեկը կա, ինքը դրանից այդ հուսահատությունից, այդ ապաթիայից գոնե այսքան սանտիմետր դուրս կգա։ Հա, հետն էլ տարածեք, որ շատ կարևոր է, ու միայն կարևոր է, որ այնքան պետքա խոսվի ու այնքան պետքա թուրքը խորանա մտնի Հայաստան, որ այդ սաղ 660,000-ն հասկանան ինչպիսի էպախայլնի սխալ են իրանք կատարել այդ ետիմին ձեն տալով դե դավայցի ասում եմ էդ էլ կլնի արդեն դուզ այսպես կգա կհակնի այն ժամանակահատվածի հետ որտեղ դուք Թուրքին խնդրել եք որ ախպեր վերջին լապատկա հողը վերեկները շուռ տալուց հետո մեկ նեղություն քաշեք այս քարնը վերընդրեք ինչքան կարելի է բացատրել որ ժամանակ չունենք Ինչքան կարելի է Արցախյան պատերազմից առաջ, Տավուշյան դեպքերից առաջ, պատերազմի ընթացքում, պատերազմից հետո, մի տարի անցավ, ընտրությունից առաջ, ընտրության ընթացքում, ընտրությունից հետո, հիմա անասունը տալիս է, կստորագրի, չի ստորագրի, մարդել կամ դիմությունից գրում են, դե ինքը չի ստորագրելու, խի հելնենք ցույցի։ Դուք անասուն եք, թուրքը մեր հողում քայլում է։
Դուք ինչի եք նույն ապուշությունները մեր վրա սաղացնում, ոնց որ կոկոլ եթիմը։ Դուք եք էդ անում, մենք չենք անում։ Ում հետ համաձայնվածություն ունեք, որտեղից է գալիս ձեր արխայինությունը, ձերս արխային լռությունը որտեղից է գալիս, ռուսն է պատուշկա տվել, նկարագրեք ինձ այդ պատուշկեն ախպեր, ձենս կտրեմ։ Պատմեք, ասեք պատուշկա ունենք, շուստրի մի հատ բան ենք գծել, 2 ամսից Թուրքիա հետ հակնելու ենք, ռուսը Թուրքիա հետ հակնելու է, չգիտեմ ինչ, չկա այդ բանը, չկա։ Ես ինչ նայում եմ, չկա տենց բան։ Չեն հակնելու, երկուսն էլ հմուտ դիպլոմատիա են խաղում, սաղին տանում բերում են, աղվես պես, ու ոչ մեկ չի պատրաստվում ոչ մի տեղ գնալ իրանց պետություններից, որ ես մտածեմ, որ իրանք իրար կհակնեն, ես արանքում կօգտվեմ։ Ես նույնիսկ եթե այդպիսի բան մոտ ապագայում երևում է, պետք է նախ եւ առաջ I have to secure myself, չէ՞, դու պետք է անպայման քո զավորը քաշես, դու մի հատ պետք է ամրանաս, ամբողջ նոր համակարգ անվտանգային պետք է դնես, որ քո ժողովրդին պաշտպանես, խերով բարով այդ պատերազմի վախնել գա, զենքերը շարած անես գյուլես սաղին։ Հասկացանք։ Բայց բարդակ վիճակը որ sense թողել եք, ուղղեք էլի ժողովրդին ուղված ստատուսներ գրում, արա։ Լավ է, գոհեք, հնսյունեցիներ, գոհեք, ինքը չի հասկանում, դու գոհես, որ գնացել ես ընտրության, երբ որ քեզ իշխան մասնագետ կար ասում էր մի գնա, ու մինչև հիմա էլ մեր վրա մուննաթ եք գալիս։ Տելեգրամ ալիքներում իմ մեջքի հետևում այդ աղջիկին թե ինչի անտատ ասում խի գնացիք ընտրության, մենք չար չունենք, ունեիք։ Ասում է, ձեզ ծխալ ստատիստիկա են ցույց տալիս։ Ասում է, որ չի կարելի ապաթիայի մեջ գտնվող ժողովրդին տանել քարոզ արշավի։ Չի, the person doesn't relate with you։ Չի կարում քաղաքացին քո հետ կապվի։ Ինձ հիմա մեկը գա սենց խփի ջարդի, չգիտեմ ինչ անի։ Դրանից հետո դու գաս սենց կողքս նստես դեմս ու պատմես ինձ, չգիտեմ, Պլատոնի ինչ-որ թեորիաներից մեկը։ Ես կարողանալու եմ այդ լսեմ հասկանամ, չեմ կարողանալու, չէ, ես Պլատոնին էլ եմ սիրում, քեզ էլ եմ սիրում, դու էլ ես լավը, բայց չեմ կարա, չէ, ծեծված ջարդված ընկած եմ, ապաթիայի մեջ եմ, շոկի մեջ եմ, չէ։ Դու ինձ պետքա տանես առաջին օգնություն պետքա ցուցաբերես, չէ։ Դուք ժողովրդին առաջին օգնություն ցուցաբերելու փոխարեն, որ դու պետքա երախ պես իրան պետքա բռնես, ինքը ասում է, будет сопротивляться, ինչ որ sense չի, ինքը պետքա ասի, չէ, թող, ես օքեյ եմ, բանը ինքը չի էլ զգում ոչ մի բան, էսի արին չի, էսի ջուրա որ թափում է այս կոմենքում, դու պետքա երախ պես վերցնես, պետքա տանես բուժես, այդ էր պետք անել։ Դրա համար Ազգեն Մանուկյանը ասում է ժամանակավոր կառավարություն, պետական պաշտպանության կոմիտե։ Դրա համար էր այդ մարդը ասում։ Ինչ եք այդ ամեն ինչը անձնավորված տեսնում, ինչ եք այդ ամեն ինչը ձեր փոքր մասշտաբով տեսնում, ձեր մասշտաբը փոքր է հայրենիքի հետ համեմատած, դուք փոքր եք հայրենիքի հետ համեմատած, դուք փոքր եք ազգի հետ համեմատած ու ժողովրդի հետ համեմատած, դուք փոքր եք, դուք իրան ծառայում եք, դուք իրան գլխին չեք նստած, դուք իրան ծառայում եք։ Դու իրան պետք է տաս մաքսիմալ օգուտը, այդ պահին ինքը դաժե եթե ասի ես գնում եմ ընտրության, հա, բան, այս ինչը չգիտեմ ինչ, ուզես ասել էի, ներկայացրի լայվեր եմ արել, ասել եմ դիմացին ինչ ռեսուրս է օգտագործելու, ԱՄՆ դեսպանուն ինչ ռեսուրս է օգտագործելու, որ դուք չունեք այդ նույն չափանիշները ու այդ նույն ռեսուրսները, ու տակ եք տալու, ինձ քֆրտել եք, լայվերս բոյկոտել եք, մինչև բոյկոտած եք յանում թե պահում, դրանից իրողությունը չի փոխվում, արա։ Ու այդ ձեր աննասուն ստատուսներն է ձեզ մնա, ու դոշ եք տալիս, դուք են ձեր մեջ տղեկ կան, որ այդ ցույցերի ժամանակ սաղի կողքը կանգնած, իմ լայվերում, իմ հետ գրելուց, կամ չգիտեմ ինչ, ընկերներ եք, հիմա պրոստը ինչ որ առաջնորդ ունեք, ում դոշով եք պաշտպանում, չնայած այդ առաջնորդին սնուցում են կեղծ քաղաքական գնահատականներով, կեղծ օրակարգային գնահատականներով, իրողության այդ աղերս չունեցող Կույրերը առաջնորդում են կույրերին, ու դուք նստել եք ու քյալ ստատուսներ եք գրում, как ни в чем не бывало։ Ու մուննատի մեղադրանքի մատը շուր տված դուժող ազգի վրա, ժողովուրդն է մեղավոր։ Համ ժողովուրդն է մեղավոր, համ էլ ուզում ես այս ժողովուրդը գա քո ցույցին, հորս արևարա։ Ինչքան կարելի է երեխեք։ Պահանջեք ձեր լիդերներից, որ կուսակցության եք պատկանում, որ ուժին եք հարում, պահանջեք դուզ գան թափանցիկ խոսան ժողովրդի հետ, խոսան հենց հիմա, ու թարգեք ձեր անասուն ստատուսները, ու մենք մեր ձեները չենք կտրելու, դուք են ձեր պայ կեղծորակարգներ մեկ վրա տշում, մեկ այդ եթիմն է կեղծորակարգը մեր վրա տշում, դուք են ստացվում ձեր կեղծորակարգը, ինչ նոյեմբերի 16
Այն որ ասում եք մարդկանց, որ գնալու եք փողոց, փողոցում կանգնեն իրանք, դուք է պարլամենտում շարունակեք պարլամենտական չգիտեմ ինչ է, էտա ամսի 16-ին ժողովուրդը գալու է, վրացական խորի պես դուսը կանգնի Բաղրամյանում դամ պահի ձեր ապուշություններին, կամ դուք կնստեք, էշեշ դուս կտա կամերաների առաջ իրար հետ չունեք, հետո էլ կհելնեք բան, ինչ անուն է, գործից հետո դուս կգա, կասեք, այ Նիկոլ, եկար դու մեր վրա խնդացիր պարլամենտում, կամ դու չեկար մի հատ եսի ինչ ուղարկեցի, տես էսա ժողովրդին հանել եմ հրապարակ, որ ինչ արա։ Հենց այսօր, հենց վաղն է պետք, հենց այս շաբաթ է պետք, ու ձեր ճարերը ձեզ պահեք։ Ասում եմ դուք եք նման, շտապօգնություն է հարկավոր, ժողովուրդը գալիս է փողոց, ինքն է այդ շտապօգնության մեքենան, սիրենաները միացրած գործողություն է ուզում է գնա առաջ, ուզում է գնա այն կառավարականը, որտեղ յետիմն է հանգած, այդ ձեր ճարտասանները նման են այն մանրապճեղ մաշնեքին, որ շտապօգնության բացած ճամփի հետևից այտենց կպնում են, որ իրանք այն մյուսներից առաջ ընկնեն, որովհետև իշխանության հոտ անգել քթներով, ու երևում է իրանց պահվածքից, իրանցից ոմանք այդ շաբաթ է, որ եկել էր ինձ մեղադրում էր, որ տիպը ես եմ մոլորացնում, ձեզնից մեծ մոլորացնող մի տարի է։ Եկել արդեն իրան իշխանության զվինո էր զգում, եկել էր ին վրա ինչ որ այդպես կրուտիտներ էր անում, սկրինշոթները պահել եմ։ Խելոք մնացեք, արա։ Ու ժողովրդի վրա ոչ մի կրուտիտներ մի արեք։ Կամ կհանեք կգնաք վերջնական քայլերի առանց ձեր աննասուն խաղերի ու տենց ինտրիգների ու ֆլիրտների, կամ էլ ասեք, որ չկաք այդքան ու ձեզ սաղ ձեռ է տալի ու ռադներդ քաշեք ու դաշը եթե ձեր ասելով էլ չկա ոչ մի երրորդ ուժ, թող չլնի, բայց առնվազն կիմանանք, որ մեզ ոչ մեկ չի խաբում։ Այդ շատ մեծ բան է։ Որ մեզ չի խաբում, այնա յետիմը մեզ թուրքին է ծախում։ Ես գիտեմ չի խաբում, թուրքի տրապկա է։ Թուրքի հոտավերից գալի, իրանից էլ կանգանից էլ, իրա սաղ թայֆից էլ, այդ դրանցից էլ ում հետ դուք նստում եք պարլամենտում ու յանը հետները չունեք։ Մեզ է մեղադրում եք, որ ասում եք, ինչ են ասում, որ մենք մեզ համար շատ դժվար է նրանց հետ գործի գնալը։ Դժվարը մի մտիշենք դուս է արանիստըդ։ Не надо ничего спросить. Не надо ничего спросить. Արդեն օրակարգնել են, հա տալիս, ինձ գնալու են ինչ-որ բան հարցնեն, ինչ են հարցնելու։ Նիկոլ, ինչի տվեցիր հողերը։ Պետք է գնալու վերցնել ամեն ինչ, ու վсё, ու ոչ մի նիստ, ու ոչ մի նոյեմբերի 16։ Ու շուր չգաք իմ վրա, շուր չգաք ասեք, ինքը մեր դեմ է խոսում ու չգիտեմ ինչ է անում, շուր չգաք արա, զզվցրիք թողիք ցելի տարի։ Այդ նույն մարդիկ, ովքեր են մյուս ցույցերին, չեն մի հատ կնոպկա չեն ուզում սեղմեն մի հատ էկրան, ես մարդկանց հետ խոսամ, չնայած լիքը իմ լսարանը որ գնում է, այսքան մարդ որ ստեղ լսում է, 600 հոգի, ես ընդ չպետք է երևամ։ Իրականում ավելի շատ թիվ է։ Այդ նույն մարդիկ։ Ես ձեր սիրուն աչքերի համար չեմ ու ոչ էլ ասում եմ, որ դուք ըլնեք իմ սիրուն աչքերի համար։ Ես ես ասում եմ հերիքա սաղից քթից բռնած ֆրծնեք այս ապուշ ֆինտու ֆլուշկաներով։ Հերիքա դուս հանեք, հետո ուղարկեք տուն, դուս հանեք, հետո ուղարկեք տուն, դուս հանեք, հետո ուղարկեք տուն ու հետո զարմանաք ինչի է թիվը քչանում եւ ոչ թե ավելանում։ Որտեւ ձեր ճառերը այստեղ է, ձեր թամադայական, չգիտեմ ինչ վիճակներ, իրանց ստեղ է, իրանց դուք հետաքրքիր չեք։ Դրա համար կա ժամանակավոր կառավարության այդ վիճակ, ապացիկ ժողովրդի համար հետաքրքիր չի քո ճառը։ Դու որտեղից ես, ինչացու ես, ինքը գիտի, հա, լավ տղա է սերևում, կնի կտելա երևի լավը, սաղը լավն է, կես կոմեն, բայց ինքը դրա մասին չի մտածում։ Դու պետք է իրան քո աշխատանքով դեպի քեզ բերես, ինքը աշխատանք չի տեսնում։ Ու մի մուննաթ եկեք, ինքը դուսն է ապրում, չգիտեմ ինքը Վատիկանի եսի ինչա, մի հատ քամի է անում, մի հատ Հռոմի քամին է, մի հատ Հունաստանի քամին է, հերիքա ձեր անասունություններով, արա, թուրքը եկե մտե Հայաստանում, մի տո что քամի, բուկ ու բորան մրիկով, չգիտեմ հողմով եսի ինչով անում է, զզվցրիք թողեք։ Մեկ-մեկ էլ մերսի ասեք այդ անտերը։ Ու այդ բաներն մի արեք, մեզ բռնեցին, բերման ենթարկեցին այս կոմենկով, որտեղ որ հանում ես գնում ես տուն, հանում ես գնում ես տուն, այն ինչ որ պետք է արվի 1-ից 10 անգամվա ցույցերի ընթացքում, 100 անգամ որ անեք, բայց այդ պետք է լինի։ Այդ դուք պետք է իրանց բռնեք տանեք, դուք իրանց պետք է բռնեք տանեք, ոնց ես հելնեմ ռինգ, ասեմ ես մենակ դիմադրելու եմ, պաշտպանվելու եմ, ես չեմ խփելու, չեմ հարձակվելու։ Ինչքան պետք է պաշտպանվես, մի հատ պետք է խփես, չէ՞ պետք է հարձակվես, չէ՞ տանտերը։ Դու պետք է իրան բերման ենթարկես։
Մեկից բերանից այդ չենք լսել, դուք չեք ասում, այդ դավաճանին բերմանա պետք է ենթարկել, պետք է նստեցնենք ռազմական տրիբունալ, չի լսվում ձեր բերաններից։ Դուք շշուկով եք ասում Նիկոլ Դավաճան։ Մոխրագույն է ձեր զոնը, սև չի, սպիտակ չի, չոտկի չի։ Չոտկիություն է պետք, անկեղծ չի, անկեղծություն է պետք։ Ուղիղ չի, ուղղություն է պետք։ Ձեր ճարերը ձեզ պահեք, հենց հիմա հելեք կանգնեք, թուրքը եկել է Հայաստանի տարածքում մաքսակետը դրել, դուք դրել եք երևի շանս մազերի գույնը քննարկեք։ Որովհետև սաղը դողում եք ձեր ռեյտինգի վրա, վդրուկ հանգարցին պես մարդիկ հայտնվեցին խոսացին, ձեր ռեյտինգը սկելու է Էգեյանի խորխորատներով, որ նախանձից տրակում եք, էլ Էգեյանի հասցեին եք քֆուրներ գրում, էլ Հունաստանի հասցեին եք քֆուրներ գրում, սուս մատաղ եք Հունաստանին, որ պահել է լիքը բան, ձեզնից էլ է պահել, դուք էլ եք ընդեղ աճել։ Կուսակցություններ ու անձինք դուք էլ եք ընդեղ աճել, ու դուք ընդեղ անես տներ ու բաներ ունեք, որ ես չունեմ ընդեղ ապրելով։ Ու բերան բացել մի տվեք, գնացեք այդ գործը արեք, որ մարդկանց մոտ կասկածից վեր լինի։ Beyond reasonable doubt։ I love անգլիական տերմինոլոգիա։ Ընդդիմությունը գրեց, որ վաղը 11-ից ցույց է, ինձ կասեք ժամը քանիսին է գրել։ Էդ էլ է շատ հետաքրքիր։ Ու ո՞րն է այդ ցույցի նպատակը։ Գնալ տուն, որովհետև հիմա սենց փուքսը բարձրանալու է, հետո բերելու են ճառերով մարդկանց ուղեղներ լցնեն տուն ուղարկեն։ Ու մենք իրավունք չունենանք սենց խոսանք։ Ու ինչի ինքլուսիվ չեք, ինչու ընդգրկող չեք։ Ինչի չեք միացնում կնոպկաները, Լոս Անջելեսից մարդիկ, որ ցույց են անում խոսան, Փարիզից մարդիկ ու Աթենքից մարդիկ, որ ցույց են անում խոսան, ես տեղից կարամ խոսամ։ Անուշ ջան, գրեք ժամը քանիսին են իրանք հայտարարել։ Այդքան է։ Ու առանց ոչ մի մեղադրանքների։ Ու առանց, հենց որ տեսնեք տուն են ուղարկում, իմացեք պրոստը փուքսը դատարկելու համար է։ Պրոստը փուքսը դատարկելու համար է։ Հենց այնպես ցույց գնան ու գոռան ու վсё։ Այդ չէ։ Այդ պետքա սկսի մասսայական անհնազանդություն ողջ երկրով մեկ։ Այդ է պետք անել։ Հաջողություն ձեզ։